Ծաղկաձոր հանքավան, Աղվերան, Աղավնաձոր, Մեղրաձոր, նշված այս բոլոր առողջարանային և հանգստյան վայրերի համար սովորական դարձած հողերի նշանակության փոփոխությանը և տարերային կառուցապատմանը ավելացել է առավել մեծ միաղետ։ Այս վայրերում հանքահարսունաբերության լիցենզիաներ են տրվում տարբեր ընկերությունների։ Բայց չէ՞ որ մինչև վերջերս և այսօր էլ այս նույն տարածքում տնտեսության մեկ այլ ճյուղ է ինք զարգացնում՝ զբոսաշրջություն։ Իհարկե, զբոսաշրջության զարգացման ամենակարևոր և ծանրակշիռ կռվանը, ինչպես ողջ աշխարհում, այնպես էլ մեզանում մեկն է՝ անաղարտ բնություն։ Իսկ թե որքանով է անաղարտ տվյալ տարածքի բնությունը, ինչպես նշվեց առողջ ճրազդան բնապահպանական խմբի անդամ Մովսես Մանուկյանի կողմից, այս առումով թերևս զարմանալ կարելի է, թե հանգստյան գոտիներում զբոսաշրջության զարգացման ավանդույթ և լուրջ հեռանկար ունեցող ինչպես են հանքահարությունաբերության լիցենզիաներ հատկացնում։ Քանի որ ավելի հրատապ են դառնում բնապահպանական խնդիրները մեր տարածաշրջանում, այսինքն ամեն օր կարող ենք նոր լուրեր իմանալ, նոր շրջանում նոր բացվող հանքերի մասին, նոր նախագծերի մասին, որոնք կապված են անտարհատումների հետ, նոր բնապահպանական խնդիրներ առաջացնող ծրագրերի մասին։ Խոսքն այս դեպքում և Ծաղկաձորում Հրազդանի երկաթանկի արդյունահանման և երկաթաձուլարանի շահագործմանն է վերաբերվում, և հանքավանում մոլիբդենի արդյունահանմանը, ինչպես նաև ալյումինի հանքի շահագործմանը, ի հավելումն խոսվում է ոսկու մի քանի նոր հանքերի շահագործման մասին ևս։ Չեոր թունավորվում է օթային ավազանը, աղտոտվում խմելու և ոռոգման ջուրը, ամայանում է հանքերի ու պոչամբարների դրանց հարակից տարածքների լանդշաֆտները, ինչ զբոսաշրջության մասին կարող է խոսք գնալ։